Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ։ Նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Instagram-ում, Facebook-յան ալիքներում, Կոնտակտում, Telegram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես գիտեմ, ձեզ ձեր ամբողջ կյանքի ընթացքում անհրաժեշտ կլինի։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, отвечаю на все вопросы. И еще идет диагностика на наличие негативной энергетики. Составляю для каждого человека отдельную натальную карту, астрологическую матрицу, делаю амулеты, талисманы, обереги. Я людей принимаю у себя в доме. Если не можете приходить, работаю и онлайн с помощью видеозвонка. Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի մոտ ուղիղ եթերներ է, որտեղ պատասխանում եմ ձեր բոլորի հարցերին։ Որպեսզի ավելի լիարժեք լինի պատասխանը, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր սոցիալական վիճակը, ամուսնացած եք, ամուսնացած չեք, նաև գրում եք ինչպիսի հարցին է, ոլորտում է, կյանքի ոլորտին է վերաբերում ձեր հարցը, անձնական, գործնական, ֆինանսական, որպեսզի ավելի կոնկրետ, ավելի լիարժեք կարողանամ ձեր հարցին պատասխանել։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они русскоязычные люди. Вы тоже можете давать ваши вопросы. Я с большим удовольствием на ваши вопросы на русском тоже буду отвечать. Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի։ Սիրելի Հերմինե, նման հարցին ես իրավունք չունեմ պատասխանելու։ Խաղարկության մասնակցելու, լոտերիայի մասնակցելու նման հարցերին ես իրավունք չունեմ պատասխանելու։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սոնիկ, 49 տարեկան, առողջական։ Սոնիկ, 49 տարեկան, առողջական։ Սիրելի Սոնիկ, ճիշտ է, կա առողջական խնդիրներ, բայց նաև կա առողջացում։ Դուք այդ առողջական խնդիրը դուրս կգաք մեծ հաղթանակով։ Առողջացում է ցույց տալիս, սիրելի Սոնիկ։ Ալլա, անձնական, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալլայի համար։ Ալլա, անձնական, 36 տարեկան։ Շնորհակալ եմ։ Սիրելի Ալլա, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով ձեր անձնականը փակված է։ Կա ձեր անձնական ոլորտում խնդիրներ եւ պրոբլեմներ։ Գիտեք ինչ, սիրելի Ալլա, ձեր մոտ ցույց է տալիս, որ ձեր մոտ ամեն ինչ թերի է, եւ անձնականը, եւ ֆինանսականը։ Սիրելի Ալլա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի անձնական հաջողություն։ Ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը նեգատիվի արդյունքն է, սիրելի Ալլա։ Մանան, 18 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանանի համար։ Մանան, 18 տարեկան։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Մանան, 18 տարեկան։ Սիրելի Մանան, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Մանան, ձեր երազանքները, նպատակները կատարվում են եւ անձնական ոլորտում, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լավ եմ։ Լավ եմ, լավ եմ, սիրելիները, շատ լավ եմ, դուք լավ եղեք։ Շնորհակալ եմ նվերների համար, Մարիա ջան։ Տեսնենք ինչն է պատճառը ձեր բալիկների առողջական խնդիրների, Մարիա։ Ինչն է պատճառը ձեր բալիկների առողջական խնդիրների։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը, սիրելի Մարիա։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ կա խնդիրներ, այո, ձեր տան մեջ ցույց է տալիս, որ էներգետիկ դաշտը ամբողջովին թուլացած է, դա մենակ ձեզ չի վերաբերվում։ Գիտեք ինչ, սիրելիներս, սիրելի Մարիա, ճիշտ է, կա առողջական խնդիրներ, բայց դա ժամանակավոր է։ Այդ առողջական խնդիրը կապված չի նեգատիվից, ժամանակավոր է, հաղթահարելի է եւ վտանգավոր իրավիճակ չէ։ Վտանգավոր իրավիճակ չէ։ Ձեր երեխաների առողջական խնդիրը կապված չէ թուղթուկրից, կապված չէ նեգատիվից։ Դա ժամանակավոր է եւ երեխաները կհաղթահարեն եւ դուրս կգան այդ իրավիճակից։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Սուրո անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը Սուրոյի, Սուրիկի համար։ Սուրիկ անձնական։ Շնորհակալ եմ նվերների համար։ Սիրելի Սուրիկ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Սուրիկ, ձեր երազանքը, նպատակը կատարվում է։ Հաջողություն է ցույց տալիս ձեր կյանքի բոլոր ոլորտներում, հատկապես անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ։ Նարա, ինչ է սպասում։ Նարա, 49 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Նարա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով խնդիրներ կա, պրոբլեմներ կա և ընդհանրապես սպասվում է ավելի վատ իրավիճակ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, և առողջական ոլորտում։ Դուք էլ լավ գիտեք, որ ձեր վրա կա նեգատիվ, ձեր ներքին ինտուիցիան դա ձեզ ցույց է տալիս։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրեք այս նեգատիվը ձեր վրայից, սիրելի Նարա, և ձեր կյանքի մեջ կմտնի հաջողություն։ Փակված է ձեր կյանքի մեջ ամեն ինչ, ձեր բոլոր չակրաները փակված է, սիրելի Նարա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ես շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Մարիամ, 33 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Մարիամ, 33 տարեկան, առողջական։ Սիրելի Մարիամ, եթե կա նույնիսկ առողջական խնդիրներ, կա նաև լավացում։ Ձեր առողջական խնդիրը ֆիզիոլոգիական խնդիր է, դա կապված չէ նեգատիվից, դա կապված չէ թուղթուկրից, անեծքից, դուք կկարողանաք այս առողջական խնդիրը, այս բարդությունը հաղթահարել և դուրս գալ։ Ցույց է տալիս առողջացում, ցույց է տալիս լավացում։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Այս անգամ որոշել եմ նայեմ այն մարդկանց, ովքեր որ նվերներ կուղարկեն, ովքեր որ լայքեր կուղարկեն։ Ակտիվ եղեք ձեր նվերներով, ձեր լայքերով, ես ձեր հարցերին կպատասխանեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Խնդրեմ, ինչքան շատ լայք եք, ինչքան նվերներ ուղարկեք, այնքան ավելի լավ ես էլ ձեր հարցերին կպատասխանեմ։ Լավ չի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հերմինե, 28 տարեկան, ֆինանսական աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Սիրելի Հերմինե, ձեր ֆինանսականը փակված է, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով ինչին մոտենում եք, դա չի ստացվում։ Կա և ֆինանսական խնդիր, կա և անձնական խնդիր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հերմինե, նոր կլինի և աշխատանք, նոր կլինի և ֆինանսներ, նոր կլինի և անձնական երջանկություն և հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվիրներից, շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անահիտ Մկո, միասին կլինեք, թե ոչ։ Անահիտ Մկո, միասին կլինեք, թե ոչ։ Այո, ցույց է տալիս, որ դուք միասին կլինեք, սիրելի Անահիտ, սիրելի Մկո։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Հերմինե, 21 տարեկան, ֆինանսական։ Հերմինե, 21 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով և ֆինանսականն է փակված, և անձնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս կախարդանքի տակից, սիրելի Հերմինե, նոր կլինի ֆինանսական հաջողություն, կլինի անձնական հաջողություն, անձնական երջանկություն։ Փակված է ձեր մոտ, սիրելի Հերմինե։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արմինե, 46 տարեկան, ընտանեկան։ Արմինե, 46 տարեկան, ընտանեկան։ Սիրելի Արմինե, կա խնդիրներ ձեր ընտանիքի մեջ, հատկապես ֆինանսական խնդիրներ է, բայց այդ խնդիրները լուծվում են, և ֆինանսական, և անձնական խնդիրներ ճիշտ է կան, սիրելի Արմինե, բայց այդ խնդիրները լուծվում են։ Ուղղակի որոշակի ժամանակահատված, որոշակի համբերություն, որոշակի աշխատասիրություն և այդ խնդիրներից, այդ դժվարություններից դուք կկարողանաք դուրս գալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արթուր, 32 տարեկան, ընտանեկան։ Արթուր, 32 տարեկան, ընտանեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Սիրելի Արթուր, հաջողություն է ցույց տալիս ձեր ընտանեկան ոլորտում։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, առաջխաղացում է ցույց տալիս, երազանքների, նպատակների կատարում է ցույց տալիս։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, ձեր լայքերից, ձեր նվերներից։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ալիք, 23 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալիկի համար։ Ալիք, 23 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Ալիք, ճիշտ է, կան ֆինանսական խնդիրներ, բայց դա ժամանակավոր է։ Դուք այդ ֆինանսական խնդիրներից, այդ պրոբլեմներից կկարողանաք դուրս գալ։ Ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Կարեն, 42 տարեկան, ֆինանսական։ Կարեն, 42 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Կարեն, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով և ֆինանսականն է փակված, և անձնականն է փակված։ Ձեր մոտ քաոսային իրավիճակ է, ոչ մի բան չի ստացվում, անընդհատ խնդիրներ և պրոբլեմներ։ Սիրելի Կարեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն։ Ձեր վրա կա կատարված թուղթ ու գիր, սիրելի Կարեն։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ռոզա, Միքայել, ամուսնություն կլինի, թե ոչ։ Ռոզա, Միքայել, ամուսնություն կլինի, թե ոչ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ ձեր մեջ սառած իրավիճակ է, ոնց որ հանկարծ էմոցիաներ լինի։ Ոչ, սիրելի Ռոզա, սիրելի Միքայել, ամուսնություն չի լինի, սառած վիճակ է։ Հնարավոր է և ամուսնություն չի լինի, որովհետև ձեր անձնականի և Ռոզայի, և Միքայելի վրա կա թուղթ ու գիր, կա անեծք, որի պատճառով իրանք ոչ իրար հետ կկարողանան իրենց անձնականը դասավորել, ոչ էլ ուրիշների հետ։ Փակված է և Ռոզայի, և Միքայելի անձնականը, դրա պատճառով ամուսնություն չի լինի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Կարեն, 48 տարեկան, գործնական։ Կարեն, 48 տարեկան, գործնական։ Սիրելի Կարեն, եթե նույնիսկ կա ֆինանսական, գործնական խնդիրներ, դուք կամաց-կամաց կկարողանաք այդ ֆինանսական պրոբլեմից դուրս գաք։ Ուղղակի որոշակի համբերություն, որոշակի ժամանակ և որոշակի աշխատասիրություն։ Ձեր դեմ կբացվի հնարավորություններ, որ դուք այդ ֆինանսական խնդիրներից հաղթանակով դուրս գաք։ Գոհար, 34 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 34 տարեկան, առողջական։ Սիրելի Գոհար, ճիշտ է, կա առողջական խնդիրներ, բայց նաև կա լավացում, կա ապաքինում։ Սիրելի Գոհար, ձեր մոտ կա ապաքինում, կա լավացում, կա առողջացում։ Սիրելի Մերի, գրեք ձեր տարիքը։ Թամիկ, 27 տարեկան, բիզնես, ձեր ֆինանսականը։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թամիկի համար։ Թամիկ, 26 տարեկան, գործնական, ֆինանսական։ Սիրելի Թամիկ, ձեր գործնական, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս հաղթանակներ, եթե խնդիրներ էլ պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Մերի, 44 տարեկան, ֆինանսական։ Մերի, 44 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Մերի, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն։ Եթե նույնիսկ խնդիրներ, պրոբլեմներ կա, սիրելի Մերի, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից դուրս եք գալիս, հաղթանակներ է ցույց տալիս։ Խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատում է ցույց տալիս։ Դիանա, 30 տարեկան, աշխատանքային ոլորտ։ Դավիթ, 26 տարեկան, անձնական։ Դավիթ, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Դավիթ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ որ ունի մեր սիրելի Դավիթը, դա կատարվում է։ Ամուսնություն, օջախ, երջանկություն։ Արփինե, Արթուր, Արփինե, Արթուր, երբ կունենաք բալիկ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի և Արթուրի համար։ Արփինե, Արթուր, երբ կունենաք բալիկ։ Ընդհանրապես կա խնդիրներ ձեր բալիկ ունենալու հետ։ Ձեր վրա կա թուղթ ու գեշ, ձեր վրա կա անեծք, որի պատճառով չի ստացվում ձեր բալիկ ունենալը։ Կա և անձնական խնդիրներ, կա և ֆինանսական խնդիրներ։ Քանի այս նեգատիվը կա, բալիկ չկա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, հատկապես տղամարդու, Արթուրի հետ է կապված, տղամարդու վրա, տղամարդու ազգի վրա կա թուղթ ու գիր, կա անեծք, որի պատճառով չի ստացվում երեխա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրեք այս նեգատիվը Արթուրի ազգի վրայից, կլինի երեխաներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Դիանա, 30 տարեկան, աշխատանքային։ Դիանա, 30 տարեկան, աշխատանքային։ Սիրելի Դիանա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով աշխատանքայինն է փակված, որի պատճառով անձնականն է փակված, որի պատճառով ֆինանսականն է փակված, լրիվ փակուղու առաջ եք կանգնած, սիրելի Դիանա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և կլինի հաջողություն, կլինի հաղթանակներ։ Փակված է ձեր մոտ ֆինանսականը ամբողջովին, սիրելի Դիանա։ Արմինե, 29 տարեկան, ում եք ցանկանում հանդիպել։ Տեսնեք, կհանդիպեք, թե չէ, ում որ ցանկանում եք։ Արմինե։ Ընդհանրապես, սիրելի Արմինե, ոչ, և հնարավոր է ձեր վրա, հնարավոր է այն մարդու վրա, ում հետ որ դուք ուզում եք հանդիպեք, կախարդանք կա, մագիա կա, որի պատճառով այդ հանդիպումը չի լինի, որպեսզի լինի հանդիպում, որպեսզի լինի անձնական երջանկություն, սիրելի Արմինե, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, այս մագիան ձեր վրայից մաքրեք, կլինի հանդիպում, կլինի հաջողություն։ Անդրանիկ Մայրյան, անձնական։ Անդրանիկ Մայրյան, անձնական։ Սիրելի Անդրանիկ, սիրելի Մայրան, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություններ, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Եթե նույնիսկ պրոբլեմներ կա, սիրելի Անդրանիկ, սիրելի Մայրան, դուք այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաղթանակներ ֆինանսական ոլորտում, իրավական ոլորտում, ֆինանսա-բանկային համակարգում, հաղթանակներ է ցույց տալիս ձեր կյանքի մեջ, հաջողություններ է ցույց տալիս։ Էդգար Մարուս, ընտանեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդգարին և Մարուսին։ Էդգար Մարուս։ Սիրելի Էդգար, սիրելի Մարուս, ձեր վրա կա թուղթուգեր, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով քանի գնում, այնքան բարդանում է ձեր ընտանեկան վիճակը, ձեր անձնական վիճակը, ձեր ֆինանսական վիճակը, քանի գնում դուք կանգնում եք փակուղու առաջ, խնդիրների, պրոբլեմների առաջ։ Գիտեք, ինչ ոնց որ ձեր ոտքերի տակից հաստատուն հիմքը հեռանում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի և կլինի հաջողություն։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի ճիշտ ընթացքով գնաք։ Այժմ ցույց է տալիս, որ դուք հակառակ ընթացքով եք գնում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սեդրակ, 30 տարեկան, երեխա երբ կունենա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդրակի համար։ Սեդրակ, 30 տարեկան։ Սեդրակի վրա կա թուղթուգիր, Սեդրակի վրա կա անեծք, դրա պատճառով էլ երեխա չի լինում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը մաքրեք Սեդրակի վրայից, Սեդրակի բնի վրայից և կլինի բարիք, կլինի հաջողություն, կլինի երջանկություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անտոնանի, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անտոնի և Անիի համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սիրելի Անտոն, սիրելի Անի, եթե նույնիսկ կան խնդիրներ ֆինանսական ոլորտում, անձնական ոլորտում, դրանք լուծվում են, դուք հաղթանակով դուրս եք գալիս, ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս երազանքների, նպատակների կատարում, ցույց է տալիս պրոբլեմներից ձերբազատվելու հնարավորություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Թագուհի 30 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թագուհու համար։ Թագուհի 30 տարեկան անձնական։ Սիրելի Թագուհի, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, երազանքների, նպատակների կատարում։ Եթե խնդիր կա, եթե պրոբլեմ կա, դուք այդ խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ ցույց է տալիս հաջողություններ, հնարավորություններ, երջանկություն, երջանկություն, սիրելի Թագուհի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Արամ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արամ Լուսինե, ապագա միասին կլինեք, թե ոչ։ Արամ Լուսինե, միասին կլինեք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արամի և Լուսինեի համար։ Այո, դուք միասին կլինեք, սիրելի Արամ, սիրելի Լուսինե, դուք միասին կլինեք։ Շնորհակալ եմ նվերների համար։ Սիրելի Մարի, գրեք ձեր հարցը։ Գրեք ձեր հարցը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Արթուր, 39 տարեկան, անձնական։ Արթուր, 39 տարեկան, անձնական։ Սիրելի Արթուր, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս երազանքների, նպատակների կատարում։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, սիրելի Արթուր, դուք այդ խնդիրներից ձերբազատվում եք։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Արթուր։ Շնորհակալ եմ նվերների համար։ Լաուրա, 29 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լաուրայի համար։ Լաուրա, 29 տարեկան։ Սիրելի Լաուրա, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողություն, երջանկություն, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, ինչ նպատակ որ ունեք, սիրելի Լաուրա, ձեր երազանքը, նպատակը կատարվում է։ Մերի, 35 տարեկան, անձնական։ Մերի, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Սիրելի Մերի, կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, նաև ֆինանսական ոլորտում կա դժվարություններ։ Սիրելի Մերի, ձեր անձնականը և ձեր ֆինանսականը ամբողջովին փակված է, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով ձեր անձնականը տեղ չի հասնում, ձեր անձնականը ամբողջովին քանդված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, սիրելի Մերի, և անձնական կլինի, և ֆինանսական կլինի։ Ամբողջովին քաոսային վիճակ է ձեր կյանքի մեջ, սիրելի Մերի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Լևոն, 32 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լևոնի համար։ Լևոն, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Լևոն, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն և անձնական, և ֆինանսական ոլորտում։ Եթե խնդիրներ, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները մնում են անցյալում։ Հաջողություն է սպասվում, սիրելի Լևոն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լիլիթ, 20 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 20 տարեկան, անձնական, աշխատանք։ Ընդհանրապես Լիլիթի մոտ էլ փակված իրավիճակ է, և անձնականը, և գործնականը։ Գիտեք ինչ, ճիշտ է, Լիլիթի մոտ որոշակի խնդիրներ կա, բայց ինքը որոշակի ժամանակ հետո այդ խնդիրներից դուրս կգա։ Հնարավոր է աշխատանք գտնի, հնարավոր է անձնական երջանկություն լինի։ Խնդիրներից Լիլիթը հնարավորություն կունենա ձերբազատվելու։ Ուղղակի որոշակի ժամանակ է պետք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գայանե, սիրելի Գայանե, գրե ձեր տարիքը, գրե ձեր հարցը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Յուրա, անձնական, 44 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Յուրայի համար։ Յուրա, անձնական, 44 տարեկան։ Յուրայի մոտ անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, երջանկություն, եթե ինչ-որ խնդիրներ էլ կա, ինքը այդ խնդիրներից հաղթանակով դուրս է գալիս, հաջողություն է ցույց տալիս Յուրայի մոտ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անի Դավիթ, նշանադրություն կլինի այս ամիս, թե ոչ։ Անի Դավիթ, նշանադրություն կլինի այս ամիս, թե ոչ։ Այո, կլինի նշանադրություն։ Սիրելի Անի, սիրելի Դավիթ, ձեզանից էլ աշկա լուսանք եմ սպասում։ Գայանե, 40 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 40 տարեկան։ Սիրելի Գայանե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք։ Փակված է ձեր հաջողությունը, փակված է ձեր անձնականը, փակված է ձեր ֆինանսականը, կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Գայանե։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և կլինի ձեր կյանքի մեջ հաջողություն։ Փակված է ձեր մոտ ամեն ինչ, սիրելի Գայանե։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էդգար Սարա, կհաշտվեք թե ոչ։ Էդգար Սարա, կհաշտվեք թե ոչ։ Այո, հաշտություն կլինի, սիրելի Էդգար, սիրելի Սարա։ Սուսաննա Սարգիս, ամուսնություն կլինի թե ոչ։ Սուսաննա Սարգիս, ամուսնություն կլինի թե ոչ։ Այո, կլինի ամուսնություն, սիրելի Սուսաննա, սիրելի Սարգիս, ամուսնություն կլինի։ Դավիթ, 18 տարեկան, անձնական։ Դավիթ, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Դավիթ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն։ Եթե նույնիսկ խնդիրներ, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, առաջխաղացում է ցույց տալիս, ելքեր ու հնարավորություններ է ցույց տալիս։ Սիրելի Դավիթ, շնորհակալ եմ նվերների համար։ Սիրելի Դավիթ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում եւ անձնական, եւ գործնական, եւ ֆինանսական հաջողություններ է, հնարավորություն է, երջանկություն է, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Դավիթ, ձեր երազանքները, նպատակները կատարվում են։ Շնորհակալ եմ նվերների համար։ Աստված քո հետ է, սիրելի Դավիթ։ Հեղինե Մերուշ, երբ բալիկ կունենաք։ Հեղինե Մերուշ, երբ բալիկ կունենաք։ Սիրելի Հեղինե, սիրելի Մերուշ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով փակված է բալիկ ունենալու հնարավորությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի բալիկ, կլինի հաջողություն, փակված է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էսթեր, 32 տարեկան, անձնական, կամուսնանաք թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էսթերի համար։ Էսթեր։ Սիրելի Էսթեր, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով չի լինի ամուսնություն, փակված է ձեր անձնական երջանկությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Էսթեր, կլինի ամուսնություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դուք կարող եք, սիրելի Էսթեր, ինձ դիմել։ Ես նույնպես մաքրման գործողություններ կատարում եմ։ Դուք կարող եք ինձ դիմել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անուշ, 48 տարեկան, ֆինանսական։ Անուշ, 48 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Սիրելի Անուշ, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր կա, եթե նույնիսկ պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն լինելու է ոչ միայն ձեր ֆինանսական ոլորտում, նաև ձեր անձնական ոլորտում, սիրելի Անուշ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ ձեր լայքերի, ձեր նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արթուր, 19 տարեկան անձնական։ Արթուր, 19 տարեկան անձնական։ Սիրելի Արթուր, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Արթուր, ձեր երազանքները, նպատակները կատարվում են։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Արթուր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Իզաբելա, 44 տարեկան, անձնական։ Իզաբելա, 44 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ ձեր կյանքի մեջ, սիրելի Իզաբելա, և անձնական, և գործնական ոլորտում։ Գիտեք ինչ, ոնց որ փակուղու առաջ կանգնած եղնեք, սիրելի Իզաբելա։ Կան խնդիրներ, կան պրոբլեմներ և անձնական, և ֆինանսական ոլորտում։ Դժվարություններ կա, գիտեք ինչ, սիրելի Իզաբելա, կա ինչ-որ նեգատիվ, որի պատճառով ձեր մոտ ամեն ինչ փակվում է։ Դուք երբեք ճիշտ ուղղությամբ չեք գնում։ Դեմը լույս է, դուք գնում եք դեպի խավարը։ Կա նեգատիվ, որը չի թողնում, որ դուք շարժվեք։ Դրա պատճառով և անձնական դժվարություններ կա, և ֆինանսական խնդիրներ և պրոբլեմներ կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի դուք ճիշտ ուղղությամբ գնաք։ Անընդհատ հետընթաց է ձեր կյանքի մեջ։ Դիմեք էքստրասենսի, այս նեգատիվը, այս վախը ձեր վրայից մաքրեք, կլինի անձնական, կլինի հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հերմինե, 21 տարեկան, անձնական։ Հերմինե, 21 տարեկան, անձնական։ Սիրելի Հերմինե, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծվում են։ Ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Հերմինե, ձեր երազանքը, նպատակը կատարվում է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գրեք ձեր անունը, գրեք ձեր տարիքը, գրեք ձեր հարցը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էլսիդա, 32 տարեկան, անձնական։ Էլսիդա, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Էլսիդա, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Էլսիդա, ձեր երազանքը, նպատակը կատարվում է։ Մայրամ, 22 տարեկան, անձնական։ Մայրամ, 22 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մայրամ, ձեր անձնական ոլորտում, կա դժվարություններ, կա բարդություններ, ձեր մոտ կա վախեր, բայց այդ վախերը անհիմն վախեր են, սիրելիս, ձեր անձնական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում մտնում է հաջողություն, մտնում է հաղթանակ, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Թամարա Մանուել, տեսնենք ինչ է ձեզ սպասվում, սիրելի Թամարա, սիրելի Մանուել։ Թամարա Մանուել, ինչ է ձեզ սպասվում։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում։ Գիտեք ինչ, հնարավոր է ձեր վրա կա նեգատիվ, հնարավոր է սիրելի Թամարա ձեր վրա, հնարավոր է և Մանուելի վրա, որի պատճառով նույնիսկ այդ հանդիպումից հետո ցույց չի տալիս հարաբերությունների շարունակություն։ Այս նեգատիվը փակում է ձեր հանդիպումը ավելի ուրիշ ոլորտի, ավելի ուրիշ որակական հատկություններ դարձնելու, ցույց չի տալիս առաջ խաղացում։ Սիրելի Թամարա, սիրելի Մանուել, կա նեգատիվ, կա թուղթուգիր անեծք, որը չի թողնի, որ ձեր ճանապարհը, ձեր անձնական հարաբերությունները, ձեր կյանքի ճանապարհը իրար հետ գնա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նարինե, 55 տարեկան, անձնական։ Նարինե, 55 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նարինե։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց նաև կա ելք։ Եթե խնդիրներ, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրները, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչ նպատակ որ ունեք, սիրելի Նարինե, ձեր այդ նպատակը կատարվում է։ Ելք կա, հնարավորություն կա։ Եթե նույնիսկ պրոբլեմներ կա, այդ պրոբլեմները լուծվում են ձեր անձնական ոլորտում։ Տաթևիկ, 36 տարեկան, բաժանում կլինի, թե ոչ։ Տաթևիկ, 36 տարեկան, բաժանում կլինի, թե ոչ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ կա խնդիրներ ձեր կյանքի մեջ։ Ոչ, բաժանում չի լինի։ Կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծելի են որոշակի ժամանակ հետո, բաժանում չեմ տեսնում, խնդիրների լուծում եմ տեսնում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սուսաննա, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Սիրելի Սուսաննա, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Փակված է, սիրելի Սուսաննա, ձեր անձնականը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մարինե, 40 տարեկան, անձնական։ Մարինե, 40 տարեկան, անձնական։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Մարինե, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, և ֆինանսական, և անձնական ոլորտում։ Սիրելի Մարինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված, նաև կա առողջական, ֆիզիոլոգիական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, կլինի հաջողություն, կլինի երջանկություն։ Քանի այս նեգատիվը կա, ընդհակառակը, քանի գնա ավելի խնդիրները կբարդանան, ավելի պրոբլեմներից դուք չեք կարողանա դուրս գալ ու ձերբազատվել։ Անդրանիկ, 34 տարեկան, անձնական։ Անդրանիկ, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անդրանիկի համար։ Անդրանիկ, 34 տարեկան, անձնական։ Սիրելի Անդրանիկ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս հաղթանակներ, ցույց է տալիս երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, այդ երազանքը, նպատակը կատարվում է։ Եթե նույնիսկ խնդիր կա, եթե նույնիսկ պրոբլեմ կա, դուք այդ խնդիրից, այդ պրոբլեմից ձերբազատվում եք։ Նունե, 33 տարեկան, անձնական։ Նունե, 33 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ նվերների համար։ Սիրելի Նունե, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, ձեր մայրական ազգի անեծքը փակում է նաև ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, սիրելի Նունե, նոր կլինի անձնական, փակված է։ Կա գործնական, ֆինանսական խնդիրներ, կա անձնական խնդիրներ, ամեն ինչ թերի է։ Մաքրվեք, սիրելի Նունե, կլինի հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Աննա, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա նեգատիվ, ամբողջովին փակված է ձեր և անձնականը, և գործնականը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրվեք այս նեգատիվից, սիրելի Աննա, և կլինի հաջողություն, քանի կա այս նեգատիվը, ոչ մի հաջողություն չկա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արմինե Արկադի անձնական, տեսնենք ինչ իրավիճակ է։ Արմինե Արկադի անձնական։ Սիրելի Արմինե, սիրելի Արկադի, ցույց է տալիս, որ հաջողություն կա։ Եթե նույնիսկ խնդիրներ ու պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս հաղթանակով։ Ձերբազատվում է խնդիրներից, պրոբլեմներից և ձեր անձնական ոլորտում մտնելու է հաջողություն։ Այո, կարող եք ինձ դիմել, այո, դուք կարող եք ինձ դիմել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Վահե, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահեի համար։ Սիրելի Վահե, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ ունեք, դրանք կատարվում են։ Նարեկ, 25 տարեկան, ապագան։ Նարեկ, 25 տարեկան, ապագան։ Սիրելի Նարեկ, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթուգեր, ձեր վրա կա կապ, որի պատճառով կա անձնական խնդիրներ, կա գործնական խնդիրներ, դուք ոնց որ ձեր տեղը չեք գտնում։ Գիտեք ինչ, սիրելի Նարեկ, որպեսզի ձեր կյանքի մեջ լինի հաջողություն, որպեսզի ձեր կյանքի մեջ լինի երջանկություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կապերը, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից հանեք և կլինի երջանկություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Անահիտ, 24 տարեկան, անձնական, գործնական։ Անահիտ, 24 տարեկան, չէ, Աղավնի, մի վայրկյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Աղավնի, 35 տարեկան, անձնական։ Աղավնի, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Աղավնի, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են, սիրելի Աղավնի։ Եթե խնդիրներ է, պրոբլեմներ է կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, Լուսինե, Լուսինե, 18 տարեկան, անձնական։ Լուսինե, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Լուսինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը ամբողջովին փակված է, դուք էլ գիտեք, որ փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի լինի անձնական։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արմեն, 30 տարեկան, գործնական։ Արմեն, 30 տարեկան, գործնական։ Կա խնդիրներ, սիրելի Արմեն, ձեր ֆինանսական ոլորտում, բայց ժամանակավոր է այդ խնդիրները, ցույց է տալիս, որ դուք այդ ֆինանսական խնդիրներից հաղթանակով դուրս կգաք։ Ուղղակի մի քիչ համբերություն և մի քիչ աշխատասիրություն, դուք այդ դժվար իրավիճակից ֆինանսական դուրս կգաք, սիրելի Արմեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, սիրելի Արման։ Լաուրա, 73 տարեկան, անձնական։ Լաուրա, 73 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լաուրայի համար։ Սիրելի Լաուրա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով և խնդիրներ կա անձնական ոլորտում, և ընտանեկան ոլորտում, և գործնական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս թուղթուգիրը ձեր վրայից մաքրեք, կլինի հաջողություն։ Կա խնդիրներ ու պրոբլեմներ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Արմեն, 27 տարեկան, անձնական։ Արմեն, 27 տարեկան, անձնական։ Սիրելի Արմեն, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս ելքեր և հնարավորություն։ Եթե նույնիսկ խնդիրներ և պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ հորիզոններ և հնարավորություններ է բացվում։ Շնորհակալ եմ նվերների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սահակ, 38 տարեկան, առողջական։ Սահակ, 38 տարեկան, առողջական։ Սիրելի Սահակ, ձեր առողջական խնդիրը հաղթահարվող է, նա կա նաև լավացում, կա լավացում, կա առողջացում, կա ապաքինում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գոռ, 29 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոռի համար։ Գոռ, 29 տարեկան։ Սիրելի Գոռ, հաջողություն, հնարավորություններ, երջանկություն, ճանապարհ, երկրից դուրս գալու հնարավորություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գոռ, ձեր երազանքները, նպատակները կատարվում են։ Արարատ, 31 տարեկան, ընդհանուր։ Արարատ, 31 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Արարատ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում փակված իրավիճակ է, փակուղու առաջ եք կանգնած։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս կապը ձեր վրայից մաքրեք, սիրելի Արարատ, կլինի հաջողություն։ Քանի այս կապը մնա, խնդիրները քանի գնան, այնքան կբարդանան, ավելի վտանգավոր և անլուծելի կեղնեն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նաիրա, աշխատանք, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Նաիրա, աշխատանք, ֆինանսական։ Նաիրա, աշխատանք, ֆինանսական։ Սիրելի Նաիրա, ձեր վրա կա թուղթուգիր, որի պատճառով փակված է և աշխատանքը, փակված է և ֆինանսականը, նաև կիսատ է անձնականը։ Սիրելի Նաիրա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս մագիան ձեր վրայից մաքրեք և հաջողություն կլինի ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Նաիրա, հաջողություն չկա, խնդիրներ, խնդիրներ, դժվարություններ և պրոբլեմներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր բարի խոսքերի համար։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ռուզաննա, 33 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Ռուզաննա, 33 տարեկան։ Սիրելի Ռուզաննա, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողություն, մտնում է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Եթե խնդիրներ ու պրոբլեմներ կա, այդ խնդիրներն ու պրոբլեմները թողնում եք անցյալում։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Ռուզաննա։ Ալլա Դավիթ, ինչ է սպասվում։ Ալլա Դավիթ։ Տեսնենք ինչ է սպասվում մեր սիրելի Ալլային, մեր սիրելի Դավիթին։ Սիրելի Ալլա, սիրելի Դավիթ, ցույց է տալիս, որ կա ֆինանսական հաջողություն։ Գիտեք ինչ, Բայց ձեր անձնականի վրա, սիրելի Ալա, սիրելի Դավիթ, կա նեգատիվ, որի պատճառով հնարավոր է անձնական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որովհետև նույնիսկ եթե ֆինանսական հաջողություն էլ կա, այդ ֆինանսական հաջողությունը նույնպես կփակվի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, կլինի և անձնական երջանկություն, կլինի և ֆինանսական հաջողություն, որովհետև այս նեգատիվը ոչ միայն ձեր անձնականն է փակում, նաև ձեր ֆինանսականը, ձեր պրոբլեմների առաջ է կանգնեցնում, պրոբլեմների, բարդությունների և դժվարությունների առաջ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արթուր Տաթևիկ, բաժանություն կլինի, թե ոչ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Արթուր Տաթևիկ, բաժանություն կլինի, թե ոչ։ Կան խնդիրներ, սիրելի Արթուր, սիրելի Տաթևիկ, ոչ, խնդիրները լուծվում են, բաժանություն չի լինի։ Կան խնդիրներ, կա տարաձայնություններ, բայց բաժանություն չեմ տեսնում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզանից ձեր լավ խոսքերի համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դավիթ Քնարիկ։ Դավիթ Քնարիկ, կմիանաք, թե ոչ։ Դավիթ Քնարիկ, կմիանաք, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, սիրելի Քնարիկ, բայց դուք կմիանաք։ Խնդիրները կլուծվեն, դու միություն եմ տեսնում և ձեր կյանքի մեջ հաջողություն է ցույց տալիս։ Միություն կլինի, կմիանաք։ Հա, դե ինքնըստինքյան մարդիկ զգում են իրանց ներքին ձայնով, իրանց ինտուիցիան ասում է, որ կա նեգատիվ։ Այո, մարդու ներքին ձայնը անընդհատ հուշում է։ Մարդը պետք է իր ներքին ձայնին ուշադրություն դարձնի, ընդհակառակը չլռեցնի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արման, Էլյա, Էլա, երբ երեխա կունենաք։ Արման, Էլա, երբ երեխա կունենաք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի և Էլայի համար։ Կունենաք երեխա, շատ շուտ կունենաք երեխա, ձեզանից սպասում եմ աշկալուսանք, դուք երեխա կունենաք անպայման։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկներից, շատ-շատ շնորհակալ եմ։ Աննա, 51 տարեկան անձնական։ Աննա, 51 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, ձեր անձնական ոլորտում, բայց այդ խնդիրները լուծելու են։ Գիտեք ինչ, նեգատիվ կա, պրոբլեմներ կա, դուք այդ պրոբլեմներից դուրս եք գալիս, թողնում եք անցյալում խնդիրները, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողության ժամանակահատված։ Դուք խնդիրները թողնում եք անցյալում եւ ձեզ սպասվում է հաջողություն, սիրելի Աննա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անահիտ, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ։ Սիրելի Անահիտ, ձեր կյանքի մեջ հաջողություն կլինի, անձնական երջանկություն կլինի։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս կգաք հաղթանակով, կլինի անձնական երջանկություն, սիրելի Անահիտ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արմինե Արթուր, կմիանաք թե ոչ։ Արմինե Արթուր, կմիանաք թե ոչ։ Այո, սիրելի Արմինե, սիրելի Արթուր, կմիանաք։ Շնորհակալ եմ նվերի համար։ Ինեսա, 37 տարեկան, ընդհանուր։ Ինեսա, 37 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Ինեսա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտները խնդիրներ են, դժվարություններ են, պրոբլեմներ են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն, սիրելի Ինեսա, որպեսզի լինի հաջողություն։ Մարատ, 42 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ նվերների համար։ Մարատ, 42 տարեկան, անձնական։ Մարատ, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Մարատ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, կլինի անձնական, փակված է ձեր անձնականը, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Սիրելի Մհեր, ձեր վրա կա թուղթուգիր թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մհեր, ձեր վրա կա թուղթուգիր թե ոչ։ Փառք ու զորության Տեր։ Մհեր, կա թուղթուգիր նեգատիվ թե ոչ։ Մհեր։ Կա ֆինանսական խնդիրներ ուժեղ, սիրելի Մհեր։ Չէ, ձեր վրա չկա թուղթուգիր, ձեր վրա չկա նեգատիվ։ Որոշակի ժամանակ հետո ձեր կյանքի մեջ կլինի հաջողություն և անձնական, և ֆինանսական ոլորտում։ Սիրելի Մհեր, ձեր վրա թուղթուգիր և նեգատիվ չկա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սմբատ, 51 տարեկան, ֆինանսական։ Սմբատ, 51 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Սմբատ, ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն, հաղթանակ, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք այդ խնդիրների վրայից հաղթանակով անցնելու եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Տաճատ 29 տարեկան ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տաճատի համար։ Տաճատ 29 տարեկան ֆինանսական։ Սիրելի Տաճատ, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, հաջողություններ, նպատակների, երազանքների կատարում։ Ձեր դեմ բացվում են ճանապարհներ, ձեր դեմ բացվում են հորիզոններ։ Դուք հնարավորություն կունենաք այդ ճանապարհներից և այդ հնարավորություններից օգտվել։ Սիրանուշ, 29 տարեկան, անձնական։ Սիրանուշ, 29 տարեկան, անձնական։ Սիրելի Սիրանուշ, ձեր անձնականը փակված է, հնարավոր է ձեր մայրական ազգը նեգատիվի տակ է։ Սիրելի Սիրանուշ, ձեր անձնականը փակված է, դուրս դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական, նոր կլինի հաջողություն։ Փակված է ձեր մոտ ամեն ինչ, սիրելի Սիրանուշ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սմբատ, 51 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սմբատի համար։ Այո, սիրելի Սմբատ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք և նեգատիվ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն։ Կա, սիրելի Սմբատ, ձեր վրա նեգատիվ, թուղթուգիր և անեծք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լիլիթ, 24 տարեկան, անձնական։ Լիլիթ, 24 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիթ, ձեր գործնական, ձեր անձնական ոլորտում։ Գլխի վրա թառած է։ Գիտեք ինչ, սիրելի Լիլիթ, ճիշտ է, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները նեգատիվի հետ չի կապված։ Ձեր կյանքի մեջ կա հաջողություն, կա երջանկություն, ուղղակի որոշակի ժամանակ է պետք և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ է պետք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Արփի 39 տարեկան անձնական, Արփի 39 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփիի համար։ Սիրելի Արփի, ձեր և ֆինանսականն է փակված, և ձեր անձնականն է փակված։ Կա նեգատիվ, սիրելի Արփի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որովհետև ոչ փող կա, ոչ էլ անձնական։ Փակված է ձեր մոտ ամեն ինչ, սիրելի Արփի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և կլինի և անձնական հաջողություն, երջանկություն, նաև ֆինանսական հաջողություն։ Ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ է, փակուղի է, քաոսային վիճակ է, սիրելի Արփի։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը, սիրելիներս։ Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր։ Այն մարդկանց, որ չկարողացա պատասխանել, կարող եք հաջորդ շաբաթ, հաջորդ կիրակի միանալ իմ ուղիղ եթերներին, և ես ինչքան հնարավոր է կփորձեմ ձեր հարցերին պատասխանել։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, անձնական քարտեզ եմ մեկնաբանում, երազներ, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Ես մարդկանց ընդունում եմ իմ տան մեջ, նաև աշխատում եմ օնլայն հեռահար տեսազանգի միջոցով։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն, թող Աստված ձեր բոլորի հետ լինի։